Փոքր առաջ կգաք։ Ներկայացեք։ Ես իրենց դասարանցին եմ, 9 տարի սովորել ենք առաջին դասարանից իրար հետ եւ ես կարող եմ հավաստիացնել, որ առաջի դասարանից երևի թե բոլորի մտքերին առաջինը եկել է իրենց անունը, երբ մենք լսել ենք լավագույն եւ օրինակելի աշակերտներ արտահայտությունը, բազմակողմանի զարգացած, չափից դուրս հետաքրքիր մարդիկ շփման մեջ եւ հենց մոտիկ շատ լինելով միմյանց հետ, ես կարող եմ ասել, որ ընդհանրապես բոլոր իրավիճակներում եւ միշտ իրենք իրենց պահել են չափից դուրս ավելի զուսպ եւ հավասարակշռված եւ ընդհանրապես քաղաքականությունից միշտ եղել են շատ հեռու, ոչ մի բանի մեջ չեն խառնվել եւ տվյալ իրավիճակում ես կարող եմ ասել, որ մարդիկ լինելով հավատացյալ եւ շատ ուժեղ եկել են ուղղակի պատարագի պարզապես աղոթեն եւ կենտրոնանան դրա վրա եւ տեղի է ունեցել իրարանցում, հրմշտոց, որը հենց իրենց է կոնկրետ կպել եւ պարզ է, որ ամեն մի մարդու մոտ էլ դա դժգոհություն կառաջացներ, քանի որ իրենց աղոթքին խանգարել են եւ նաեւ իմանալով ուղղակի իրենց արդարատենչ այդպիսի բնավորությունը եւ նաեւ հաշվի առնելով ամեն դեպքում դե տարիքային գործոնն է, դա իրենց մոտ առաջացրել է այդպիսի մեծ դժգոհություն եւ եղել է այսպիսի իրավիճակ, բայց դա քաղաքականության հետ առավել եւս ինչ որ կազմակերպված բնույթ ուղղակի լինել կրել չի կարող եւ ընդհանրապես կապ չունի։ Շնորհակալություն։ Կա մարդ, որ ցանկություն ունի։